Հարցի շրջանակում էլ կարող եմ ձեզ ասել, որ գտնվել է իրավական այն լուծումը, որը հնարավորություն է տալու արտախորհրդանական ուժերի եւ անհետ կորածների, զոհվածների, ծնողների կողմից ներկայացիչ ունենալու աշխատանքի, որը որոշակի ձևաչափի շրջանակներում։ Եվ երբ որ մենք արդեն կհայտարենք աշխատանքի սկսելու մասին սկզբի մասին հայտարարություն կանենք, նաև կասենք, թե ինչ ձևաչափով են մասնակցելու արտախորհրդանական ուժերը։ Այն ժամանակ, երբ որ պարոն Սիմոնյանը դա ասել էր, իրականում այն ժամանակ մենք չենք գտել, թե իրավական ինչ ձևաչափ և ինչպիսի ներգրավվածության մասին է խոսքը գնում։ Այսօր մենք դա ունենք, և չմոռանանք, որ սա այն հանձնաժողովն է, որը այլ ձև է ձևավորված, այսինքն սա սովորական քննիչ հանձնաժողովից տարբերվում է դրանով, որ սա նաև սահմանադրական պահանջ է, այսինքն կոնկրետ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովն է իրավասու այսպիսի հարցերի ուղղությամբ քննիչ հանձնաժողով ձևավորելու և իրականացնելու հստակ ժամկետներում։ Շնորհակալություն։ Վերջին հարցը շատ կարճ խնդրում է։ Շնորհակալություն, Անահիտ Հովանեսյան, Երկիր Մեդիա, նախ մեկ ճշտում պատգամավորներից Երկիր Մեդիայի հարցերին պատասխանում եք, թե ոչ։ Եվ եթե այո, ապա կրկնեմ Երևան Today-ի գործընկերոջ հարցը։ Արմեն Գրիգորյանի ասածը խնդրում եմ մեկնաբանեք, ինչ դրական ազդակներ եք սպասում Ադրբեջանից, մասնավորապես դելիմիտացիայի և դեմարկացիայի հարցերում։ Շնորհակալություն։ Դրական ազդակներ նախ պետք է ակնկալենք մեր իշխանություններից։ Եվ բնականաբար գիտեք, որ գնում է բանակցային գործընթաց, և ունենք խնդիր նաև ձեր գործընկերոջ հնչեցրած հարցի տիրույթում, այսինքն այդ սահմանային այդ հատվածը, և շատ լավ գիտեք, որ շրջասող ճանապարհի աշխատանքները կավարտեն նոյեմբերի վերջին, և մենք այդ խնդիրը կլուծենք և կանցնենք արդեն այն հիմնական խնդրին, որի մասին դուք հնչեցրեցիք՝ դեմարկացիա և դելիմիտացիա, որտեղ առանց դրա մենք առաջ չենք գնա։ Սահմանային մեր կահավորանքը ինչպիսին պետք է լինի և սահմանը ինչ ձևաչափով պետք է պաշտպանված լինի։ Շնորհակալություն։ Ժամանակը սպառված է, շնորհակալություն։